Ինչ գործողությունների կդիմի Իրանը, եթե ագրեսիա սանձազերծի Ադրբեջանը Հայաստանի Սյունիքի նկատմամբ Կապույտ մզկիթում քվեարկությունից հետո հարցրել են լրագրողները Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սոբհանին։ Դիվանագետը ասել է, թե խաղաղության ձգտող երկրները չպետք է սպառնալիքների լեզվով խոսեն։ Իրան-Հայաստան համագործակցությունն էլ ըստ դեսպանի կախված է Հայաստանի կառավարությունից։ Մենք մեր պատրաստակամությունն ենք հայտնել համագործակցել բոլոր ոլորտներում, ցանկացած մակարդակում կարելի է համագործակցել, բայց դա պետք է լինի փոխադարձ պայմանավորվածության ու ընկալումների վրա, ասել է Հայաստանում Իրանի դեսպանը։ Ման ֆիգմ կունամ վաղտի քե քաշվարհա դարան իբրաս թամայուլ բե սոլ միկունան։ Ես կարծում եմ, եթե երկրները ցանկություն են հայտնում խաղաղության մասին, باید از ادبیات تهدید آمیز و ادبیاتی که در واقع روند گفتگوهای صلح رو تهدید میکنه پرهیز بکنن. نرانک պետք է ուրեմն իրենց խոսքերում չարտահայտեն, եթե սպառնալիք լեզվով պետք է սպառնալիք լեզվով չխոսեն, եթե խոսքը գնում է խաղաղության երկխոսության մասին։ در مورد نوع همکاری های ما با Արմենստան համ ին բաստիգի բե դոլատ Արմենստան դա։ Իսկ ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետության հետ մեր համագործակցության ձևի մասին, դա կախված է արդեն Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Մենք գիտենք, որ դա تمام հوزه‌ها با Արմենստան در یک چارچوب تفاهم متقابل و منافع که بتونه منافع دو کشور رو تامین بکنه همکاری بکنه. Մենք մեր պատրաստակամությունն ենք հայտնել փոխադարձ ընկալումների հիման վրա, այնինչ կբխի մեր երկու երկրների շահերից, մենք բոլոր ոլորտներում համագործակցենք Հայաստանի Հանրապետության հետ։ Հաթո այս ժամը դար հոզե նզամի ին բաստիգի բե դոլատ արմենստան հար սաթի ազ համկարի հա բե նզար ման بین ما و ارمنستان امکان پذیره، متقابل این باید در یک چارچوب تفاهم متقابل باشه. ցանկացած մակարդակում հնարավոր է համագործակցել Հայաստանի Հանրապետության հետ, սակայն դա պետք է լինի փոխադարձ ուրեմն պայմանավորվածության եւ ընկալումների վրա։